տեղեկատվություն, առաջին աղբյուրից տեղեկատվություն ստանանք։ Այն աշխարհակաղակական իրավիճակի մասին, որ մենք խոսեցինք, այս ամենը ինչ որ ձև կապվում է Հայաստանում ավականու, Երևանում ավականու ընտրությունների հետ, թե ոչ։ Նո կապվում է այնքանով, որ կարծում եմ, որ կան ուժեր, որոնք ակնհայտորեն հույս ունեն, որ Երևանի ավականու ընտրությունների համատեքստում Հայաստանում հնարավոր կլինի անկայունություն մտցնել կամ ճգնաժամ մտցնել կամ իշխանության ճգնաժամ մտցնել կամ կառավարման ճգնաժամ մտցնել եւ ցավոք դա նաեւ երևում է ընտրություններին մասնակցող մի շարք ուժերի շեշտադրումներից եւ նպատակադրումներից։ Տեսեք, այդ ուժերն էլ մեր քաղաքական լրատվական դաշտը բաժանում են երեք մասի, հա, արևմուտք, արևմտամետներ, ռուսամետներ եւ մի հոգել շարունակում է հեղափոխության գիծը, քանի որ դուք շեղվել եք ճիշտ հեղափոխական ճանապարից։ Հայկ Մարությանը ով է ասում, որ մենք շեղվել ենք։ Ինքը դա ինձ համար տարօրինակ պնդում եւ տարօրինակ հայտարարություն է, որովհետև ես Հայկ Մարությանից երբեք չեմ լսել, որ մենք շեղվել ենք հեղափոխության ճանապարից։ Եթե տեսեք, նույն Հայկ Մարությանը Երևանի քաղաքապետի պաշտոնը լքելուց հետո հայտնվել է բեմահարթակի վրա եւ բեմահարթակից, ինչքան ես տեղեկացված եմ, հենց նման հայտարարություններ է արել, բայց ես ուզում եմ նաև ընդգծել հետևյալը, որ կարծում եմ, որ Հայկ Մարությանը իր բեմական կարիերայում առաջին անգամ է, երբ որ քաղաքական ժանրի հումոր է անում եւ այդ հումորի բովանդակությունը չի համաձայնեցնում այդ հումորի օբյեկտների եւ հերոսների հետ։ Եվ այս փաստը ինքնին վկայում է այն մասին, որ Հայաստանը հեղափոխական արժեքների ճանապարից չի շեղվել, այլապես ինչպես նախկինում մեր գործընկերները բեմերից հումոր անելիս նախապես թույլ տվություն կստանային իշխանությունից, օլիգարխներից, մյուսներից։ Նա ասում է, որ դուք շեղվել եք, որ կոռուպցիա կա, որ ճիշտ, եւ ինքը երկու տարի կաբինետներում զգուշացրել է իշխանություններին, որ չի կարելի։ Բարձր չի ասել, բայց կաբինետներում ասել։ Դա բացարձակապես իրականությանը չի համապատասխանում, որովհետև ինձ հետ նման խոսակցություն Հայկ Մարությանը չի ունեցել երբեք։ Երբեք չի ունեցել, եւ այդ խոսակցությունը եթե լիներ, պետքա լիներ ինձ հետ, որովհետև իմ աջակցությամբ է, որ նա հայտնվել է, դարձել է հեղափոխական թիմի քաղաքապետի թեկնածու, եւ նա ինձ մոտ է եկել եւ ինձնից է խնդրել աջակցություն Երևանի քաղաքապետի թեկնածու դառնալու համար, եւ այդ աջակցությունը ստացել է ինձնից պատրաստակամություն հայտնելով քաղաքացիական պայմանագիր կուսակցության անդամ դառնալու եւ հավաստիացնելու, որ ինքը գալիս է այս թիմը ուժեղացնելու, բայց միջև օրս ես նրանից ոչ մի բացատրություն չեմ լսել եւ ոչ մի անգամ նման խոսակցություն չեմ լսել, որ մենք հեղափոխության արժեքներից շեղվել ենք։ Դա բացարձակապես չի համապատասխանում իրականությանը։ Դուք ասում եք, որ այ նրանք դրսի, այսպես ուժերի, այսպես ազդեցության ձևորված փորձում են Հայաստանում ստեղծել անկայունություն, ճգնաժամ, իշխանության ճգնաժամ, կառավարման ճգնաժամ։ Այ կա կոնտր քննադատությունը, որ իշխանությունը ում օպոնենտը համարում, կպցնում այդ դրսի ուժերի պիտակը, այդ թվում եւ Հայկ Մարությանին։ Ինչու՞։ Ես ոչ մեկին ոչ մի պիտակ չեմ։ Դուք ասացիք, որ փորձում են SSS անել։ Ես կարծում եմ, դա ակնհայտ է, թե ով ինչ օրակարգի մեջ է աշխատում, եւ կարծում եմ նաեւ, որ
պիտակ որևէ մեկին պիտակ կպցնելու անհրաժեշտություն չկա, որովհետև ես հավատում եմ եւ խորապես հավատացած եմ, որ մեր ժողովուրդը ինտուիտիվ, եթե ոչ գիտելիքով, եթե ոչ տեղեկատվությամբ, այլ ինտուիտիվ շատ լավ հասկանում է տեղի ունեցող խաղի տրամաբանությունը, որովհետև ինչ որ ես ասում եմ, դա որևէ կերպ պիտակ չի, որովհետև կապերը շատ թափանցիկ են եւ տեսանելի են եւ նույնիսկ չեն էլ թաքցվում։ Ինչ վերաբերվում է Հայկ Մարությանի պարագային եւ հեղափոխության հետ նրա առնչության պարագային, ես ուզում եմ ընդգծել հետեւյալը, որ ըստ էության մենք քաղաքական համընթաց պրոցեսներ ենք տարել մի ժամանակաշրջանում, երբ հեղափոխություն էր տեղի ունեցել 2018 թվականին եւ գործնականում գործող կառավարող թիմը ոչ մի պրոբլեմ չուներ եւ ես ոչ մի պրոբլեմ չունեի եւ գործնականում այդ ողջ շրջանում Հայկ Մարությանը ամեն ինչ անում էր, որ լինի մոտիկ, լինի ավելի մոտիկ, երբեմն ամենանեղ քաղաքական թիմից ավելի մոտիկ եւ նույնիսկ այդ մոտիկություն արձանագրելու համար հուսակության անդամ դառնալու դիմում գրել, բայց փաստորեն ընդ որում շատ կարևոր է արձանագրել, որ ես լիարժեք վստահությամբ եմ վերաբերվել նրա այդ մոտեցմանը, մոտիկ լինելու ցանկությանը, ի հեճուկս մեր բազմաթիվ թիմակիցների, ովքեր ասում էին, թե նա գալիս է որպես գաստրալյոր եւ իրադրության փոփոխության դեպքում նա հին սցենարը մի կողմ է շպրտելու, եւ պիտի ասեմ, որ զուտ մարդկային առումով ես հիմա շատ դժվարությամբ եմ նայում իմ շատ գործընկերների աչքերին, ովքեր ժամանակին այդ զգուշացումը անում էին, եւ ստացվեց, որ այդ ընկերությունը, այդ քաղաքական ընկերությունը, որը Հայկ Մարությանը ամեն ինչ արեց, որ տեղի ունենա, դա այսպես ասած լավ ժամանակների ընկերություն էր, մինչդեռ տրամաբանությունն այն էր, որ իրական ընկերությունը, իրական համախոհությունը պետք է հենց վատ ժամանակները, դժվարությունները հաղթահարելու համար, իսկ պարզվեց հենց առաջին դժվարության ժամանակ Հայկ Մարության ինչպիսի հեշտությամբ դիմում էր գրել կուսակցության մտնելու քաղաքացիական պայմանագիր, նույնպիսի հեշտությամբ այնտեղից դուրս գալու դիմում գրեց, սա ինձ համար ոչ այնքան քաղաքական, որքան մարդկային իրավիճակ է, եւ իսկապես այս իրավիճակի նկատմամբ կա խորը ափսոսանքի եւ ցավի զգացողություն, եւ դա պետք է ուղիղ ասեմ։ Պարոն վարչապետ, մամուլը շատ մասնակիցեր ընտրաշավին գրում են, որ քաղաքացիական պայմանը